ալիքնին զարմացնում ա։ Ես չէի սպասում, որ կհետևի քեզ, ուզենա հանդիպում փնտրել հետդ։ Ահա։ Ես էլ չհասկացա ինչ էր ուզում։ Մի ժամանակ երեսս չէր ուզում տեսնել։ Հիմա ինչ որ բան ա փոխվել։ Հա, եկել էր, ասում էր ես լավ մարդ եմ, մեր հարաբերությունները սխալ ֆոնում ձևավորվեցին, ու տենց էլ հետ լիքը մաներ։ Ալիքը երևի ուզում ա, որ ես բարկանամ։ Պետք չի, եթե ինձ համար ա, պետք չի, որովհետև ինքը այս անգամ շատ բարի էր իմ նկատմամբ ու ինձ չնեղացրեց ընդհանրապես։ Ալիքը շատ բարի կլինի մենակ այն դեպքում, երբ հանգիստ թողնի քեզ ու ընդհանրապես մոռանա։ Չեմ կարծում, որ էլի կան։ Մի համար էս բան էր էլի, ուղղակի զբաղմունք էր եկավ, չգիտեմ։ Մերսի, համեցի, դու ավարտեցիր ուտելդ։ Հա, վերջացրել եմ։ Դե ինձ սլավին մենակ թող։